Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը եւ տաղավարում կզրուցենք Ամիր ընկերության խորհրդատվական ծառայության ղեկավար Տիգրան Ջրբաշյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ջրբաշյան։ Այս տարվա առաջին կիսամյակում, ինչպես գիտենք, Հայաստանի պետական բյուջեն հաշվե գրված հարկային եկամուտներն ու պետական տուրքը կազմել է 750 եւ 2 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 10.3%-ով աճել է։ Ինչի հաշվին են աճում պետական եկամուտների այս հարկային եկամուտները, արդյոք կա վերլուծություն, խնդրեի մեկնաբանեք պետ եկամուտների կոմիտեի այս տեղեկությունը։ Առաջին հերթին իհարկե անհայմատ չասեմ այդ բառը չօգտագործեմ, բայց տնտեսական ակտիվության հետևանքով պարզ է, որ ինչքան շատ է տնտեսական ակտիվությունը, այնքան ձեռներեսները ավելի մեծ ծավալով գործառույթներ են իրականացնում եւ համապատասխանում են դրանից գոյանում է համապատասխան եկամուտները հարկային։ Սա իհարկե առաջին որպես ֆունդամենտալ կետ։ Երկրորդը իհարկե դա փոխարժեքի փոփոխությունն է, որը այս 6 ամիսների ընթացքում եղել է բարձրանալով եւ իջնելով։ Համապատասխան ինքը այդ պահերին, երբ որ եղել է ավելի բարձր, գեներացրել է ավելի բարձր հարկային եկամուտներ։ Երրորդը, կարծում եմ, բավական մեծ ազդեցություն ունի պղնձի գների ֆակտորը, որը նույնպես գեներացնում է լրացուցիչ եկամուտներ առանց հաշվել առնելու ական սպասվող այն փոփոխությունները, որոնք կլինեն, անգամ այս պայմաններում ինքը արդեն գեներացնում է ավելի շատ եկամուտներ։ Երևի այս 3 հիմնական աղբյուրները կասեի, տնտեսական ակտիվության մեջ իհարկե կարելի ասել ቱրիզմի անհամատելի ավելի բարվ ու վիճակը, առևտրի շրջանառության ծավալների փոփոխությունը եւ այլն, բայց այդ ընդհանուր այդ 3 հիմնական կոմպոնենտները, կարծում եմ, վերել են եկամուտների, հարկային եկամուտների աճի։ Ըստ տնտեսագետների, որ այն ինչ այսօր կատարվում է Հայաստանում, տնտեսությունում իրականում հետ շոկային վերականգնում է, որը սակայն միևնույն ժամանակ չի զուգորդվում ՀՆԱ-ի ներուժի ավելացմամբ, որքանով եք դուք կիսում որոշ տնտեսագետների այս տեսակետը։ Լրիվ չեմ կիսում, որտեվ իրականում կարծում եմ ի համեմատ նախորդ տարիներին այս տարի կապիտալ ծախսերի տեսակետից ծավալը ավելի մեծ է, չեմ կարող ասեմ բարվոք, ծավալ է արվում եւ դա ընդունելի մակարդակի վրա է, դեռ մենք ունենք լուրջ թերակատարում կապիտալ ծախսերի, բայց անհամեմատելի է կապիտալ ծախսերի ծավալը, որը արվում էին նախորդ տարիներին եւ այս տարի, ինչը ենթադրում է, որ մենք իհարկե ներուժի տեսակետից որոշակի նախադրյալներ ստեղծում ենք, մասնավորապես ինչը վերաբերվում է ճանապարհաշինարարության ոլորտին, ջրամբարաշինարարությանը, իհարկե մասնավոր ներդրումների մասով դեռ ունենք որոշակի թերացում եւ իրականում խնդիրներից մեկը նաեւ վերաբերվում է մասնավոր ներդրումներին եւ կառավարությունը իր ծրագրում ոնց որ թե փորձում է թիրախավորել ներդրումներ ՀՆԱ համամասնությունը, որը մենք արդեն քանի տարի է խոսում ենք նրա մասին, որ այդ ցուցանիշը մեզ մոտ նվազել է, այսպես կոչված համախառն ներդրումները ՀՆԱ-ի նկատմամբ մեզ մոտ հասել է շատ ցածր մակարդակի, որը ենթադրում էր, որ մենք այդ ներուժը չենք ստեղծում, հա, 16-17%-ի։ Կառավարությունը իր ծրագրում նշում է, որ ինքը ուզում է հասցնել 25%-ի, ստեղ երիկ խնդիր եմ տեսնում 25%-ը անգամ, որը Հայաստանի համար պատմականորեն լավագույններից մեկը կլինի, եթե հասնենք այդ մակարդակի, բայց այդ մակարդակը էլ այնպեսին չի, որ մենք ունենանք թրիչկային աճի ներուժ ստեղծենք, որտեղ իրականում երկրները, որոնք ցույց են տվել թրիչկային աճ, եսի նկատի ունեմ ասիական վագրերի մասին, նկատի ունեմ Իռլանդիայի մասին, Իսրայելի մասին, այնտեղ է ցուցանիշները հասել են միջև 35-40, որոշ երկրներում, որոշ շատ կարճ ժամկետում է ցուցանիշը անգամ եղել է 40-ից ավել։ Հետապես մենք այո, բարելավում ենք մեր դիրքը, պլանավորում ենք բարելավել ըստ կառավարության ծրագրի մեր դիրքը ներդրումներ հնա համամասնության մեջ, սակայն այդ բարելավումը մեզ համար շատ լուրջ բարելավում է, բայց համաշխարային հիմնավորումների տեսակետից ինչքան է ներուժը ստեղծվում ապագա թրիչկային աճի համար, այդպես էլ չի։
Да, кахвата не вне нести ничего, че не дербум. Волорные артики, ну что на котун чунен, тричка и начи хамар. И харке унен, байт он сортает корреляциан, это цуцаниши, е фета гатан тесаканачи, инка чи фиксум конкрет волорные, ха. Ян та дербум, а воре форду эт завали не дербум не ресаном, петучан дере, а испес кочват дирижорутун анелу, тан тесучан меч. Շատ ավելի մեծ է եւ ինքն կանխորոշում է այն առաջնահերթ ոլորտները, որտեղ այդ ներդրումները պետք է հոսեն, կլինեն դա մասնավոր թե պետական, բայց այդ դերակատարումը պետության որպես հիմնական խաղի կանոններ սահմանողի եւ ուղղորդողի ներդրումների հոսքը ապահովելու համար այդ երկրներում մասնավորապես ինչի մասին մենք խոսում ենք, երբ որ դու ուզում ես թռիչքային աճ ունենալ, շատ ավելի մեծ է եւ շատ ավելի լուրջ է։ Իսկ արդյոք դրա համար պետք չեն նաեւ համապատասխան ինստիտուտներ կառուցներ, որտեղ տեսեք մասնավոր ներդրումների մասով մարդիկ գերադասում են իրենց գումարը պահել ներքնագիտակ կամ բանկերում, չեն ուզում ներդնեն ստարտափերի մեջ, եւ նույն ստարտափերը ստիպված է լինում բանկից հսկայական տոկոսներ վերցնել եւ ներդնել։ Այդ ուղիղ կապը ենթադրենք լավ գաղափարների և որոշակի կապիտալ ունեցող մարդկանց, որոնք ավելի կապիտալ ունեն, ուզում են ինչ-որ նոր ծրագրի մեջ ներդնել, արդյոք չպետք է լինեն որոշակի համապատասխան կառույցներ, ինստիտուտներ, որոնք կհետազոտեն այս ստարտափի իրատեսականությունը, կգնահատեն ռիսկերը և կասեն, այ բիզնեսմեն, եթե դու ուզում ես ներդնել, կարող ես ներդնել այս ստարտափի մեջ, երկուսին էլ լավ և տնտեսություն է զարգանում։ Մի քանի կետեր, առաջինը կարծում եմ, որ մենք պետք է ընկալենք, որ մասնավոր բիզնեսի որոշումների կայացման վրա պետությունը իմ կարծիքով, ու ոչ միայն իմ կարծիքով, այլ այն ժամանակակից տնտեսագիտությունը ասում է ազդելու ամենալավ միջոցը, դա ոչ թե ինչ-որ ուղղորդել, ասել գնային կողմ կամ ես կողմ, այլ այնպիսի խաղի կանոններ սահմանել, որ այդպիսի որոշումը ավելի ձեռնտու լինի բիզնեսմենին համեմատած այլ որոշումների հետ։ Կարող եմ ասեմ, որ մեր երկիրը յուրահատուկ է, մենք որտեվ եթե հիշում եք, դրա մասին մի քիչ խոսացել ենք մեր նախորդ հանդիպումների ընթացքում, մենք իրականացրել էինք 19 թվականին Հայաստանի ազգային զեկույցն էինք պատրաստել գլոբալ ձեռնարկատիրության մոնիտորինգի շրջանակներում, և Հայաստանը նաև առանձնանում է այն, ինչ որ դուք հիմա ասում եք, մի մասը իհարկե դա այդ խնայողություններն են, որոնք այդքան մեծ ցավալ չեն կազմում, միջայլոց ասեմ, մենք այդքան մեծ ներքին խնայողությունների խնդիրեր ունենք, սակայն շվեյցարական բանկերում են գերադասում փողերը պահել հարուստները, ուզում ասեմ, ընդհանուր բնակչության մոտ այդպիսի մեծ ռեսուրսների առկայություն չկա, բայց ավելի մեծ մտահոգողը նա է, որ այն ռեսուրսներն են, որոնք ներդրվում են, դրվում են հիմնականում երկու հիմնական ոլորտներում, մեկը էքստրակտիվ ոլորտներն են, գյուղատնտեսություն և հանքարդյունաբերություն, երբ որ դու բնությունից կորզում ես իրեն ստացված արդյունքը, ըստեղ էլ կա մեծ խնդիր, ինչքան ես դու արդյունավետ դա իրականացնում, և կարող եմ ասեմ, որ կառավարության ծրագիրը երևի առաջի անգամ, ես շատ ուրախ եմ, որ այդ տարիների խոսակցությունները բերել են հաջողության, սկսել է խոսալ արտադրողականության և արդյունավետության մասին, որ իմ կարծիքով լավ կողմերից մեկն է ծրագրի։ Եվ երկրորդ առևտուր, մեր ձեռներեցության մոտավորապես 70-ից 80% կենտրոնացված է այսպիսի ոչ ավելացված արժեք, մեծ ավելացված արժեք ստեղծող ոլորտներում, և դա է պատճառը, որ մենք ունենք լրջագույն արդյունավետության, արտադրողականության մակարդակ, շատ ցածր է, դրա մասին նաև վարչապետը նշեց իր ելույթում, և իրականում դա այն մարտահրավերն է, որը մենք պետք է հասկանանք։ Չի կարող երկիրը, որի բնակչությունը ունի այսպիսի բարեկեցության պահանջարկ, ունենա այդպիսի ցածր արտադրողականություն։ Վառ ասեմ, հա, մեր արտադրողականությունը այսօր մի փոքր ավելի լավ է, քան թե Տաջիկիստանի կամ Կիրգիստանից անգամ հավասարեն Կիրգիստանի արտադրողականությունը, ինչքան է մեր աշխատողը մեկ ժամում ստեղծում ավելացված արժեք, այս հրա մասին է խոսքը։ Եվ երբ որ դու հասկանում ես և գիտես, թե Տաջիկիստանի և Կիրգիստանի բնակչությունը ինչպիսի պահանջարկ ունի իր բարեկեցության նկատմամբ, և դու ինչպիսի բարեկեցություն ունես, հասկանում ես, որ կա մեծ շեղում, մեծ բաց քո ակնկալիքների և քո արտադրողականության մեջ, և սա
որոշ իմաստով, եթե ոչ հիմնական իմաստով, նաև վերաբերվում է նրան, թե մեր տնտեսության կառուցվածքը ձեռներեցության տեսակետից ինչպիսին է։ Երբ որ դու քո հիմնական եկամուտները գեներացնում ես այդ երկու հիմնական սեկտորներից, ինչպիսին է գյուղատնտեսություն, հանքարդյունաբերություն և առևտուր, ավելացված արժեքի մեծությունը այդ սեկտորներում շատ ցածր է։ Հետևաբար, եթե դու ուզում ես արտադրողականությունը բարձրացնես, այդ սեկտորների ծավալները պետք է նվազեն համեմատաբար, եւ պետք է կամ չնվազեն, այլ գուցե մնան նույնը, բայց դրա հետ մեկտեղ դու պետք է զարգացնես բարձր արտադրողականություն ունեցող սեկտորները, ինչպիսին է օրինակ մշակող արդյունաբերությունը, ինչպիսին է ժամանակակից ինովացիոն ոլորտները, IT սեկտորը, որտեղ անգամ Հայաստանի պայմաններում արտադրողականությունը մի քանի անգամ ավելի բարձր է։ Կառավարությունը իր նոր ծրագրում ներկայացնում է, որ մինչև 2026 թվականը հնարավոր է ապահովել միջինը 7% տնտեսական աճ, իսկ արտաքին բարենպաստ պայմաններում մինչև 9%. Որքանով եք իրատեսական համարում այս ծրագիրը և որքանով այն կլուծի Հայաստանի այդ խնդիրը, տնտեսության մոդելի փոփոխությունը։ Ուրեմն եկեք մենք ծրագրի մասին մի քիչ ուզում եմ հիմնարար խոսենք, հա։ Ուզում եմ գնահատականը սկզբից տամ, ասեմ, որ ծրագիրը անհամեմատ ավելի լավ որակի է, քան թե նախորդ ծրագրերը։ Եթե բոլոր տնտեսագետներն են դնում։ Դա թե վերաբերվում է իր բովանդակությանը, թե թիրախային ցուցանիշների առկայությանը, թե փոխկապակցվածությանը, ինքը անհամեմատ ավելի լավն է։ Արդյոք ինքը ինձ բավարարում է որպես ռազմավարական պրոյեկտ, միանշանակ ոչ։ Բացատրեմ ինչու։ Ինձ շատ ուրախացրեց, որ ծրագրում տեղ կտավ, որի մասին շատ քիչ են խոսում, բայց իմ կարծիքով ինքը շատ կարևոր, եթե արվի, շատ կարևոր կետ է։ Դա վերջի գլուխն է, որը վերաբերվում է ինստիտուցիոնալ զարգացմանը, եւ մասնավորապես առաջի կետով ինքը գրում է նրա մասին, որ ռազմավարական պլանավորում եւ քաղաքականությունների մշակում։ Այս ծրագիրը վարապացույց է մեր երկրում ռազմավարական պլանավորման բացակայության։ Բացատրեմ ինչն է կարգապը։ Երկրում պետք է լինի որոշակի համակարգ ռազմավարական մտածելակերպի, ռազմավարական պլանավորման։ Դրա մասին ծրագիրը, հենց դրա մասին է ասում։ Այդ պայմաններում երկիրը չի կարող զարգանալ այս կամ այն քաղաքական ուժի կառավարության ծրագրերով, որտեղ ռազմավարական պլանավորումը ինքը որոշակի ժամկետայնություն ունի, եւ դու չես կարող կառավարության ծրագրերով ուղղորդվես, որտեղ դու դրա հետ մեկտեղ ունես ռազմավարություններ։ Ինչպես պետք է լինի իդեալական տարբերակում, հետո կխոսենք սրա այս փաստաթղթի մասին։ Իդեալական տարբերակում կարծում եմ այն փորձը, որը արվեց Կրվի Նախաշեմին 2050 թվականի ռազմավարության ներկայացումը, ինքը շատ ճիշտ ուղղությամբ փորձ էր, ուրիշ հարց է, որ ես չեմ կիսում այն պլանավորված ցուցանիշների տրամաբանությունը եւ դրանց գոյության իրականությունը, ես այդքան չեմ կիսում, բայց այն, որ երկիրը պետք է ունենա նմանատիպ գլոբալ զարգացման ինչ որ պրոյեկտ, դրա մասին է խոսքը, ինքը փաստը։ Դրա ներքո պետք է գոյանան 5-10 տարանոց ռազմավարական պրոյեկտներ տարբեր պրիորիտետնի առաջնահերթ ոլորտներում։ Այսինքն դուք ներկայ գրոնթաթում ճիշտ եմ հասկանում, պետք է լինի երկարաժամկետ կտրված քով ռազմավարական պլան եւ դրանի մասշտաբով։ Մասշտաբով գլոբալ եւ դրա ներսում փոքր-փոքր պլանիկներ 5-10 տարվա։ 5-10 տարվա։ Դրանից հետո այդ պլանիկները պետք է լինեն ըստ այն առաջնորոշությունների, որը տալիս է վերևի product-ը, պետք է իրանք ուղղորդեն այդ առաջնահերթ ոլորտներում հիմնական ռազմավարական տեսլականները։ Դրա ներքո պետք է գոյություն ունենա համապատասխան process, այսպես կոչված ծրագրային բյուջետավորման process, որտեղ կա երկու փաստաթուղթ. միջնաժամկետ ծրագրեր, բյուջետային ծրագիրը, ՄԺՏՑ կոչվածը, որը պետք է պլանավորի 3 տարվա բյուջետային հատկացումները այդ ռազմավարությունների հասնելու համար, եւ պետք է լինեն տարեկան բյուջեներ, որոնցով դու պետք է կարողանաս ապահովես տվյալ ծրագրի իրականացումը։ Շատ կարևոր է, որ մենք պատկերացնենք, որ այդ բոլոր փաստաթղթերը եւ տենց էլ ենթադրվում է օրենքով, բայց չի արվում իրականության մեջ, այդ ռազմավարությունները պետք է ամեն տարի վերանայվեն, ելնելով նրանից ինչ արդյունքներ է հասել, ինչ է փոխվել տվյալ ոլորտում, ինչ է փոխվել իրավիճակում, եւ համապատասխանաբար ըստ դրա պետք է ամբողջ process-ը ինտերակտիվ բնույթ ամեն տարի դու պետք է նորից այդ process-ը անցնես, այդ ռազմավարական պլանավորումը դա թուղթ չի,
Ռազմավարությունը թուղթ չի, ռազմավարությունը դա process է, ռազմավարական մտածելակերպի, ռազմական պլանավորման process է։ Ինչ տեղ է գրավում կառավարությունը, կառավարության ծրագրերը, որովհետև ժողովրդավարական երկրում կառավարությունները գալով իշխանության, այս քաղաքական ուժերը գալով իշխանության, իրենք ներկայացնում են իրենց կառավարության ծրագրերը։ Կառավարության ծրագրերը պետք է պարտադիր իրենց բովանդակության մեջ, պետք է անդրադառնան գոյություն ունեցող տվյալ երկրում, տվյալ պահին, երբ որ իրենք գալիս են իշխանության, գոյություն ունեցող թե գլոբալ ռազմավարությանը, թե առաջնահերթությունների ռազմավարությանը։ Պետք է անդրադառնան ասելով հետևյալը. Արդյոք իրենք կարծում են, որ այդ ռազմավարական նպատակները վերանայման շրջանակներում պետք է փոխվեն, պետք է մնան նույնը։ Արդյոք ինքը տեսնում է, որ այն ճանապարհը, որով միջև հիմա գնում էր կառավարությունը իր պետական ծրագրերը իրականացնելու, պետք է շտկվի, ինչ պետք է փոխվի այդտեղ, որովհետև չի կարող այսօր երկիրը ունենալ մի կառավարության ծրագիր, վաղը քաղաքական ուժի փոփոխության, այդ մեր process-ը պետք է լինի համահունչ, ինքը պետք է լինի մի համակարգի ներքո, եւ ես կարծում եմ բարեփոխումների մեջ, քաղաքական բարեփոխումների մեջ, իմ կարծիքով այդ համակարգի ձևավորումը եւ օրինակ սահմանելը, թե կառավարության ծրագրերը ինչ պետք է մեջը պարունակեն եւ պահանջը, որ իրանք պետք է արձագանքեն ռազմավարությունների բովանդակությանը, դա միանշանակ կրնի։ Օրինակ այս կառավարության ծրագիրը այսօր իր մեջ ունի բազմաթիվ թիրախներ եւ բազմաթիվ ցուցանիշներ, որոնք իմ կարծիքով մասնագետները պետք է դիտարկեն գոյություն ունեցող ռազմավարություններին համապատասխանության տեսակետից, եւ պետք է հարցերը հիմնական, որոնք ու պետք է ուղղվեն կառավարությանը, պետք է լինի հետեւյալը։ Պարոն վարչապետ, դուք ունեք ընդունված փոքր եմիջին ձեռնարկությունների ռազմավարություն, որը ընդունվել է 2020 թվականին։ Այնտեղ նշված էին որոշակի թիրախներ։ Ձեր կառավարության ծրագրում նշված են այս հետեւյալ թիրախները։ Արդյոք դուք գտնում եք, որ այդ ռազմավարությունը, որը այսօր գոյություն ունի եւ ուժի մեջ է, ինքը պետք է փոփոխվի։ Իսկ ինչով կբացատրեք, որ այն ռազմավարության մեջ դուք գտնում եք, որ պետք է նվազի օրինակ այս ցուցանիշը կամ ավելանա այլ ցուցանիշ։ Հիմնական խոսակցությունը պետք է լինի ռազմավարական պրոյեկտների շրջանակներում կառավարության վերաբերմունքին այդ ռազմավարական պրոյեկտին։ Ցավոք սրտի այս ամբողջ փաստաթղթում ոչ մի հղում, բացառությամբ մեկ տեղի, չկա մեր ռազմավարական գույություն ունեցող վատ որակի, չմշակված, ոչ համապատասխան, բայց այդ process-ին չկա։ Երկրորդ խնդիրը, որ ես տեսնում եմ, դա հետևյալն է, այդ ռազմավարությունները, ներեցեք, որ ընդհատում եմ առաջին մասով ես հարցնում, հետո անցնենք երկրորդ խնդրին։ Իսկ արդյոք լուծումներից մեկը չի կարող լինել այն, որ ստեղծվի մի կառույց մասնագետներից բաղկացած, որը կգրի ռազմավարական այդ երկարաժամկետ, ապակաղաքական կառույց, ապակաղաքական մասնագետների խումբ, կարող է լինել բաղկացած նաև ընդդիմադիր դաշտի մասնագետներից, դիմադիր դաշտի մասնագետներից, որոնք կգրեն այդ ռազմավարական ծրագիրը, որը հետագայում անգամ եթե քաղաքական կուրսի փոփոխությամբ պայմանավորված չի լինի, քանի որ բոլորի կողմից ընդունված կլինի, որտեղ դրա հիմքում պրոֆեսիոնալիզմն է։ Դուք խոսում եք տեխնիկայի մասին, իհարկե այն գլոբալ ռազմավարությունը, երկարաժամկետ ռազմավարությունը ինքը պետք է լինի հասարակության կողմից ընդունված, եւ շատ հազվադեպ են դեպքերը, երբ որ ընտրությունների արդյունքում եկած իշխանության որևէ մի ուժ փորձում է կասկածի տակ դնել տվյալ ռազմավարության ընդհանրապես գոյությունը կամ իր թիրախները։ Մեծ մասամբ խոսքը գնում է տվյալ թիրախների որոշակի փոփոխությանը այս մի կառավարության համար, որը օրինակ ներկայացնում է սոցիալիստական բլոկը, ավելի կարևոր են սոցիալական ոլորտի խնդիրները, մյուս բլոկը, որը ներկայացնում է աչերին, գալիս են խոսում են բիզնեսի շահերի մասին, բայց ընդհանուր առմամբ որպես կանոն գլոբալ ծրագրային փաստաթղթերը երկրներում չեն փոխվում, որ այ կարող են փոխվել միջնաժամկետ ծրագրերը կառավարության, կարող են թողել բյուջետային հոդվածները, բայց էլի ինքը պետքա բացատրի, ինչն է իր կարծիքով փոփոխության առարկա։ Ես կարծում եմ, որ ցանկացած կառավարության ծրագիր իր հիմքում պետքա ունենա անդրադարձ գոյություն ունեցող ռազմավարական փաթեթին, բայց մեր մոտ ցավոք սրտի այդ ռազմավարական մտածելակերպի, ռազմավարական պլանավորման մասին վառ օրինակ ձեզ բերեմ, հա, երկիրը ընդունեց 19-20 թվականին մի շարք ռազմավարություններ, ընդունեցին փոքր եմիջին ձեռնարկություններ, ընդունեցին ቱրիզմի զարգացման ռազմավարություն, ընդունեցին թվային
ռազմավարություն արդեն պանդեմիայի ընթացքում ընդունվել են կրթության ոլորտի ռազմավարություն։ Հիմա հարց. Երկիրը անցել է 20 թվականի միջոցով լրջագույն կրիզիս պանդեմիայի, լրջագույն կատաստրոֆա պատերազմի տեսքով։ Արդյոք չի ենթադրվում, որ դուք պետք է վերադառնաք այդ ռազմավարությունները, վերանայեք, ասեք, ինչ է փոխվել դրա արդյունքում, ինչ նոր էքստերնալիթիներ են գոյացել, որտեղ իրականում մենք ապրում ենք այսօր ուրիշ Հայաստանում։ Եվ այն ռազմավարությունը, որը էլի եմ ասում, չեմ ասում, ռազմավարությունը լավն էր, իմ կարծիքով որակական իմաստով ինքը շատ խնդրահարույց ռազմավարություններ էին, որպես պրոդուկտ, ոչ թե որպես բովանդակություն, այլ որպես ֆորմատ, տեխնոլոգիա, մեթոդոլոգիա, բայց անգամ եթե իրանք կային, մեզ մոտ ստացվել է այսօր իրավիճակ, որ եթե ինչ-որ մի հատ նորմալ արտաքին փորձագետ գա, առաջի հարցը ինքը ըստ ոլորտի տալու է, իսկ ինչ-որ ռազմավարական փաստաթղթեր կան, գոյություն են, ուժի մեջ են, իրան տալու են փաստաթուղթ, որը որևէ կապ չունի մեր իրականության հետ։ Ինքը գրվել է 2019 թվականին և մնացել է այդպիսին։ Եվ մենք այսօր կառավարության ծրագիրներ դրա վրից գալիս է, չի անդրադառնում այդ ռազմավարություններին, և ստացվում է մի հատ խառնաշփոթ իրականության մեջ, որը իմ կարծիքով ռազմավարական պլանավորման լրջագույն խնդիր է։ Եվ ես այդտեղ տեսնում եմ, որ կառավարությունը ակնհայտ է, որ առաջի անգամ այդ խնդիրը ընկալում է, և ուրախ եմ, որ այդ ինստիտուցիոնալ զարգացում բլոկում ինքը հստակ առաջի կետով տվել է ռազմավարական պլանավորում և քաղաքականությունների մշակում, ինքը հասկանում է, որտեղ խնդիր կա, այդ սիստեման չի գործում։ Հետո մի հատ էլ ավելանում է ևս մի խնդիր, որովհետև այսպես կոչված ծրագրային բյուջետի խնդիր ունենք։ Հիմա տեսեք, մեր բյուջետավորման պրոցեսի ժամանակահատվածը մոտավորապես ապրիլից մինչև օգոստոս հատվածում է։ Գրվել են բյուջետային հայտեր, ներկայացվել են ֆինանսների նախարարություն, կազմակերպվել են քննարկումներ, ձևավորվել են բյուջետի հիմնական բաղադրիչները, ծրագրերը եւ այլն։ Չեմ ասում էլի որակի մասին։ Սակայն հարց. Ծնվում է կառավարության ծրագիր։ Հիմա հարց. Կամ արտահերտ ընտրություններով, կամ հերթական ընտրություններով, ինչպես է սա կապվում բյուջետային պրոցեսի հետ, որտեվ դուք հիմա արդեն անցել է այդ պրոցեսը, հիմա արդյոք ենթադրվում է, որ եթե կառավարությունը այսօր գար եւ ինչ որ այլ բան ասեր, պետք է հերադառնար բյուջետային պրոցեսի հետադարձ կապը, դա համար մեր ամբողջ այդ համակարգը պլանավորման շատ խալխում է եւ իրականում չի թույլ տալի երկիրը փորձել զարգացնել ռազմավարական տեսլականներով եւ ռազմավարական նպատակներով։ Եվ ստեղ ես տեսնում եմ այն համակարգային խնդրեմը, որը գոյություն ունի անկախ այստեղ նշված շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր ոլորտներից, որոնք կան։ Մյուս թեման, որը այստեղ ես կուզենայի ասել, այդ խնդրեմը ռազմավարական մտածելակերպի բացակայության բերում է բլոկերի անհամապատասխանության իրար հետ։ Եթե դուք վերցնեք օրինակ նայեք, հա, շատ մոտիկ իրար ոլորտներ, ջրային ոլորտը եւ ճանապարհային հարավությունը, զուտ կարդացողի ոչ մասնագետի տեսակետից այդ ոլորտների մշակվածության ներկայացման, անգամ ներկայացման, դեռ չեմ խոսում ինչ են ընդեղ գրել, բայց անգամ ներկայացման մակարդակով ակնհայտ տարբերություն կա։ Ճանապարհաշինությունը հստակ ճանապարհներով, կիլոմետրներով, ողողությունով, ինչպիսի ներդրումներով մեծ ցանկ է տրված, ջրային ոլորտում տրված է կարճ ջրամբարներ են կառուցելու, արդյունավետ են օգտագործելու ջուրը, խնայողաբար են որտեղ են կառուցելու, երբ են կառուցելու։ Այդ անհամամասնությունը նաև վկայում է նրա մասին, որ մենք այդ պլանավորման մտածելակերպ չունենք, որ կարթացողը այստեղից պետք է հասկանար, թե ջրային ոլորտում ինչ է կատարվում, թե էներգետիկայում, թե բանում, ճանապարհաշինարարությունում։ Գիտեք ինչ տպավորություն կա, մի հատ այնպես ֆիլմ կար, դա ման նիս պրոստակվաշինը, այնոր մուլտֆիլմ, հա, մուլտֆիլմ էր, այնորտեղ նամակ են գրում, այն հերթով որ գրում ամեն մակը իր մասը, ու վերջում նամակը ստացվում մի հատ բիլիբերդա, որ դամ խոստ ատր բան վիրուս ու դյադի վասի, էլի, то есть այս մոտ մակարավարության ծրագիրը ձեզ հիշեցնում է այդ նամակը։ Ինձ այո հիշեցնում է, որտեղ կան շատ լավ գրված, մշակված հատվածներ, որոնք իրականում ես կարող եմ ասեմ, որ
պատիվկաներ նախորդ բոլոր կառավարությունները։ Ես կարծում եմ, օրինակ արդյունաբերության ոլորտը բավական լավ գրված է։ Գյուղատնտեսության ոլորտը իհարկե բավական լավ գրված է, բայց կան բացեր, կան այսպես կոչված ստերեոտիպային մտքեր, որոնք նախկինից մտել են դերստեղ։ Եվ իրական հայտ է, որ երևում է, որ բան են արել։ Իրանք ուզեցել են դրանից ազատվել, բայց քանի որ ստիպված պետք է շարունակեն, ու օրինակ են վերցնում, հա, ամբողջ, երբ որ կարծում ես գյուղատնտեսության բլոկը, ակնհայտ է, որ շեշտը դրված է արտադրողական գյուղատնտեսության վրա. Ինտենսիվ այգիներ, ջրի էֆեկտիվ օգտագործում, ոռոգման օգտագործում, բարձր ավելացված արժեքի գոյություն, ամեն ինչը դրա մասին է, մեկ էլ այդտեղ տեսնում ես կետա գնում, բանի 70%-ով սուբսիդավորումը շարունակել աշնանացանի և գարնանացանի մշակաբույսերի, որը ժառանգություն է ստացված նախորդ քաղաքականություններից և բովանդակային հասկանում ես, որ ինքը չի բռնում այս մոտեցման հետ, տենց բաներ կան, բայց ինքը իր էությամբ իհարկե շատ ավելի լավ որակի է, բայց դրա կողքը կա օրինակ տուրիզմի ոլորտը, որտեղ մենք շարունակում ենք գաստրոտուրիզմ, բաներ, միջոցառումներ անցկացնել, ֆեստիվալներ անցկացնել, գինու ֆեստիվալ, ոչխարի ֆեստիվալ, չգիտեմ, ծորենի ֆեստիվալ, մեղրու ֆեստիվալ, տենց մենք մեր ቱրիզմի պատկերացումները դա տուրիստական վայրեր կառուցելն է, հյուրանոցներ կառուցելն է ու ֆեստիվալ անցկացնելն է։ Իսկ զուգարաններ կառուցել է, ենթակառուցվածքներ, որտեղ ቱրիստը երբ որ գալիս է եւ ակետից պետք է հասնի։ Դրա մասին կա 38 տեղ են ասում ቱրիստականները, բայց բովանդակությունը ինչ է լինելու, ինչպիսի ቱրիստական մենք դիրքավորում ենք ուզում։ Կամ կոവിഡ് պայմանավորված ինչ-որ փոփոխություն ա եղել։ Կամ ինչ փոփոխություն ա եղել։ Այդ թիվ են գրել 2.5 միլիոն տուրիստ են ակնկալում, որ պետք է հասնենք 2026 թվականին։ Որևէ ձևով դա ակնկալել, ինչտեղ, որտեղից եք բերել, ինչպես է դա կապվում։ Ելեմ ասում, իմ կարծիքով ինքը կառավարության ծրագիրը ակնհայտ է մի քանի քայլ առաջ է, նախորդ այս իշխանության գոյություն ունեցող ծրագրերից։ Բայց իդեալական չէ։ Չէ, միանշանակ իդեալական չէ, բայց ամենաուրախալին, որ ինձ ոգևորում է եւ հույս է տալիս, որ մենք մի օր կգանք նորմալ ռազմավարական պլանավորման, դա որ արդեն սկսել են հասկանալ, որ պրոբլեման տեղ է ու դրա մասին են խոսում, հա, խոսում են այդ ռազմավարական պլանավորման մասին, որը իմ կարծիքով կարող է ընդհանրապես փոխել մեր իրավիճակը։ Մենք որքան էլ փորձենք խուսափել անգամ տնտեսական քննարկումների ժամանակ քաղաքականությունից, միևնույն է, սա գալիս ածանցվում է քաղաքականությանը, որտեղ այդ ռազմավարական ծրագիրը պետք է ներկայացվի ազգային ժողովում, մենք գիտենք, որտեղ մենք հասարակությունը, մասնագիտական հանրությունը սպասում են առարկայական քննադատության, սպասում են բովանդակության։ Մեր երկրի ֆենոմեններից մեկը նա է, որ օրինակ, ասենց ասեմ, հարկի փոփոխությունը ինչ որ մեկի համար, մի անձի համար փորքի փոփոխությունը պետք է ներկայացվի ազգային ժողով, բայց ռազմավարական փաստաթղթերը չպետք է ներկայացվեն։ Մեր ֆենոմեններից մեկն է, որ մենք ռազմավարական փաստաթղթերը, որոնք իրականում պետք է լինեն պարլամենտական վերահսկողության ֆունդամենտալ գործառույթը, պետք չի պարլամենտին լցնել գործով, որ ինքը պետքա վերահսկի բանում, ինչ որ մի գյուղում բյուջետի ծախսերը այսինչ մանկապարտեզի վրա ինչքան պետք է արվեն։ Շատ կարևոր հարց է, բայց դա ավելի շատ տեղական կառավարման մարմինների հարց է։ Բայց օրինակ ቱրիզմի զարգացման ռազմավարությունը կամ, չգիտեմ, արդյունաբերության զարգացման ռազմավարությունը, դա այն product-ն է, որը պետքա այդ քաղաքական կոնսենսուսի, քննարկման, օպոզիցիայի հնարավորությունը։ Մենք այսօր մեր ռազմավարական փաստաթուղթերի մշակմանը, մեր ընդդիմությունը ընդհանրապես գոյություն չունի, որովհետև դա զուտ կառավարության ֆունկցիա համարվում է, դա ներքին կառավարման։ Բայց ընդդիմությունը ունի կարևոր ֆունկցիա, որպեսզի, ինչպես նշեցիք, բացերը մատնանշի, խնդիրները բացահայտի։ Բայց ընդդիմությունը գալիս է այն պահին, երբ որ արդեն ռազմավարությունը ընդունել է, տեսեք ինչ է ստացվում, հա, համարենք, որ ընդունվել է լավագույն ռազմավարությունը, բայց ընդունվել է առանց հաշվի առնելու այս մնացածների, բայց դա ընդունվել է կառավարության ներսում, հետո դրանից բխող գալիս է ինչ որ մի իրավական ակտ, գալիս է օրինակ օրենքի մեջ փոփոխություն ըստ ռազմավարության պահանջի, օրինակ մենք ստեղ դրա մասին գրված է, որը շատ կարևոր է, օրինակ բարձր որակյալ մասնագետների, արտասահմանյան բարձր որակյալ մասնագետների ներգրավման հնարավորությունը ընձեռումը, եւ հիմա գալիս է փոփոխություն աշխատանքի օրենսգրքում, որտեղ պետք է այդ փոփոխությունը արվի ըստ այստեղի գրվածի եւ ըստ ռազմավարության։ Գալիս է ազգային ժողով, ազգային ժողովում ընդդիմությունը
հարցեր է տալի, կարող է շատ որակյալ հարցեր է տալի, կարող է ոչ որակյալ հարցեր է տալիս, բայց այդ մի կետի վերաբերյալ, բայց այդ կետը գտնվում է ռազմավարության ամբողջ տրամաբանության ներքո։ Եվ եթե դու այդ կետը ընդունես մի քիչ այլ ձևով, դու այն ամբողջ ռազմավարությունը պետք է փոխես։ Այսինքն նախապես մշակմանը պետք է մասնակցի, ինչի՞ ես փորձում եմ ասել, որ մասնագիտական խումբ փորձի գրել ռազմավարությունը ընդհանուր կոնսենսուսին։ Ես գրելը կամ չգրելը կարևոր չի, բայց այն որ ես կարծում եմ առաջնային փոփոխություններից մեկը պետք է լինի, որ ռազմավարական փաստաթղթերը երկրի պետք է դառնան նախապես, միջև ընդունելը, իրանք պետք է ընդունվեն ազգային ժողովի կողմից, իրանք չեն կարող ընդունվել կառավարության ներսում նմանատիպ փաստաթղթերը, որտեղ դրանից բխող մնացած բոլոր որոշումների համակարգում դու չես կարող ներգրավել այդ համապատասխան մասնագետներին։ Դա համար ես կարծում եմ, որ այդ փոփոխությունները այս կետի շրջանակներում, որը գրված է ստեր ռազմավարական պլանավորում և քաղաքականությունների մշակում, պետք է լինի։ Ռազմավարությունները դա ազգային ժողովի առնվազն պարլամենտական երկրի շրջանակներում, ինչպիսի մենք այսօր կանք, դա դրանց առաքելությունն է։ Շնորհակալություն պարոն Ջրբաշյան հարցազրույցի մեկնաբանությունների համար, որտեղ նաև այս տեսակետ կա, որ եթե մեզ կառավարությունը կարողանա իրականացնել այս ծրագրի թեկուս 50%, դա էապես կնպաստի մեր տնտեսական ամբողջ համակարգի փոփոխությանը, ապրենք, տեսնենք։ Ես հույս ունեմ, որ իրականում կառավարությունը կհաջողի իրականացնել ինստիտուցիոնալ բարեփոխումների մասը, դա համար շատ տեսակ չկենտրոնացած տնտեսական ցուցանիշների վրա, որոնք իրականում նույնպես շատ կարևոր են, բայց մենք պետք է փորձենք այս ժամանակատվածը օգտագործել այլ այդ ֆունդամենտը ստեղծել առաջնային երկրորդայինից տարբերելու համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք ամերիկյան ընկերության խորհրդ հատվական ծառայության ղեկավար Տիգրան Ջրբաշյանի հետ։ Գլխավոր իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։